Հղիությունն ընդհատումներից ուսանիշներով Հայաստանը երրորդ տեղում է Չինաստանից եւ Ադրբեջանից հետո։ Այս տվյալները առաջընթաց երիտասարդական հասարակական կազմակերպության ծրագրի հիմքում են։ Թալինի, Ապարանի եւ Աշտարակի, ինչպես նաեւ Հարակից գյուղերի երիտասարդները իրազեկման հանդիպումների արդյունքում համոզվել են, որ պտղի սեռով պայմանավորված հղիության ընդհատումները գենդերային անհավասարության հետևանք են։ Քանի որ Հայաստանում աղջիկները քիչ են ծնվում, փորձել ենք աղջիկ երեխաների եւ կանանց դերը բարձրաձայնել լուսանկարների միջոցով, նշեմ, որ Արագածոտնի մարզում շատ արդիական է, 124 տղա են ծնվում, 100 աղջիկա դիմաց, նշեմ, դա Հայաստանում ամենաբարձր ցուցանիշ ունեցող մարզերից է, նույն տվյալները ունի նաև Գեղարքունիքի մարզը։ Խումբը բավականին հետաքրքրված էր ու մոտիվացված էր, ու մինչև ծրագրի ավարտն էլ հետաքրքրությունը պահպանվել է ու բավականին հետաքրքիր գաղափարներ են ներկայացրել։ Սոցիալական հիմնախնդիրների շուրջ երիտասարդներին համախմբելուց բացի Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող պտղի սեռով խտրական ընտրության դեմ պայքար գլոբալ ծրագիրը կարևորում է նախաձեռնությունների դրսևորման, ակտիվ դիրքորոշում ձևավորելու և բարձրությունից ձերբազատվելու խնդիրները։ Քանի որ դասընթացը շատ բազմապրոֆիլ էր, ոչ միայն լուսանկարչական դասընթացներից, ներառում էր նաև առաջնորդության, լիդերության մի փոքր մաս, որպիսի մարդիկ մասնակիցները լինեն նախաձեռնող։ Ես ինքս էլ շատ բան սովորեցի մասնակիցների հետ միասին, լսեցի նրանց գաղափարները ու իմ մոտ էլ ինչ-որ չափով մտքի երևի էվոլյուցիա տեղի ունեցավ։ Լուսանկարչությունը տարբեր գաղափարների իրականացման լավագույն միջոց է դարձել աշտարակում գործող երիտասարդական այս կազմակերպության համար։ Լուսանկարիչ Վարդան Հարությունյանը բնության պահպանության հետ կապված նախորդ ծրագրի շրջանակում շատերին է փոխանցել իր արվեստի գաղտնիքները։ Նոր ծրագրում կարևորվել է նաև լուսանկարի հերոսների ճիշտ ընտրությունը, այնպես որ լուսանկարներից յուրաքանչյուրն իր պատմությունն ունի։ Ինձ համար էլ էր բացահայտում, որ մեր մարզում տարբեր համայնքներում կան այդպիսի ընտանիքներ։ Իմ կարծիքով նրանք ինչ-որտեղ ներշնչանքի աղբյուր են, հա, օրինակ են ծառայում մյուս ընտանիքներին, որը կարող եք ունենալ 12 հոգանոց ընտանիք և ամեն ինչ շատ լավ կլինի։ Ես չգիտեի, որ Արագածոտի մարզում սերով պայմանավորված հղիությունների ընդհատումներն այդքան շատ են։ Դասընթացի ընթացքում մենք այդ ամեն ինչի մասին իմացանք։ Այնի աշխատակից Լիլիթ Բադալյանը սեփական օրինակով է ապացուցում, որ արդարության և օրենքի համար պայքարելու հարցում բոլորն են հավասար։ Ոչ պակաս ուժեղ զենք ունի նաև մեդիա ոլորտի ներկայացուցիչը՝ ապագա հաղորդավարուհին, խոսքի ուժով։ Ոչ եմ անում ապագա մայրերին, օգտագործելու իրենց պաշտպանական բնազդը և կյանք շնորհելու այն մարդկանց, ովքեր պետք է գան այս աշխարհ։ Կարինե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Կարեն Թաթևոսյան, այսօր։